Intan amenin içine karote. İntan amenin içi. Çok izbirnat. Վահագն Մարուկյանին 1993 թվականին դատարանը մեղավոր է ճանաչել Վանաձորյան տարիների ռազմական ոստիկանության պետի սպանության համար։ Մեղադրական եզրակացության մեջ ասվում էր, թե Վահագնը կրակել ու փախչելու փորձ է արել։ Ես իմ ձերիտականից փաստեր ունեմ։ Հենց փաստացի ապացույցներ, որ 93 թվականին հատուկ կարևորագույն գործերով ավագ քնիչ Անդրանիկ Միրզոյանը իր հետի եկած երկու հատ օպերների էլի պաշտոնավորել է, մարդեղի է։ Ստեի կիրովականի ոստիկանապետի մահացած Ասլոյանի տեղակալի իրանց ներկայությամբ, որ իմ հետ ինչ են արել, ու հիմա ուզում են, որ այդ ամենի անցնի չիրնելու։ Իրանք ինձ սպանությունը թողել են իմ վրա, քաղմասից հանել են, ինձ կրակել են, որ ես դրանից հետո ուզած-չուզած ես առանց ճար չեմ ունեցել, ես սպանությունը մնացել է ինվզին։ Վահագնը չի ցանկանում մոռանալ այս ամենը և պահանջում է նոր քննությամբ գտնել մեղավորներին ու պատժել։ Տասնյակ անգամ է դիմել, բողոքել։ Հիմա ես ինչ դիմումը, բողոքը ինչ ներկայացրել եմ, իրանք այդ իմ ներկայացրածը փոխած մի քիչ գրական ձևի նույն բաները ուղարկում են ինձ, յանի մենք սենց հետաքրքրվել ենք եւ այլ եւ այլ, չի ներում սենց բան։ Ես 25 տարի ես այսօրվան եմ սպասել։ Իրանք պետական կիլերներ են։ Կալանավայրում հաշմանդամություն է ստացել, 2014-ից կորցրել է նաև ինքնուրույն քայլելու կարողությունը, տեղաշարժում է սայլակով, պատճառը բանտախցի խոնավությունն է։ Ես 93 թվին բռնվել եմ, 94 թվին գնդակահարության եմ դատապարտվել, մեզ որ հանել են գնդակահարության խուզ, մենք քնել ենք պոլի վրա, որովհետև մեզ գոյկա չի եղել, որ քնենք, գրավաթ հասկացողություն ընդ է բացակայում, գրավաթ ունեցել է կալանավորը ընդ է 2000 թվից հետո, մինչև 2000 թիվը չի եղել այդպես բան։ Ասում է, որ կալանավայրի դարպասներից այն կողմ բազմաթիվ անմեղներ կան, որոնց կյանքի ամեն մի օրը դժոխքի է նման։ Ընդի հենց սադատ զինվորներ տեղի կան, բանակի ծառայողներ են եղել դեպքերը, որ եղել է բանակի, հենց գործեր կա, որ ուղղակի նայես, կասես ես ինչ եկա, դու ես երեխեքին ես ոնց են ասենց գցեմ մսաղած բրդել գնացել են։ Շատ ծրագրեր ունի նախ հասնել արդարության վերականգնմանը և արդարացման, կեղծ քրեական գործ պատրաստողներին պատժելու, նաև բուժվելու, ամուսնանալ, ամեն ինչ դեռ արջևում է։ Ռաչապապինյան, Լիլիթ Յոլչյան, Լուրեր։